Ողջույն հարգելի դիտողներ։ Ինչպես նշել ենք մեր նախորդ հոլովակներում, մենք այս ալիքում ներկայացնելու ենք տարբեր պատմություններ, փաստեր եւ իրադարձություններ հայերի եւ հայկականության մասին։ Այս անգամ եւս պատրաստել ենք հետաքրքիր պատմություն։ Դե ինչ, սկսեցինք։ Ձեզ ենք ներկայացնում դժբախտ Սիրո պատմություն մեր բոլորի կողմից շատ սիրված դերասան Մհեր Մկրտչյանի Ֆրունզիկի կյանքից։ Այս հայտնի հայ դժբախտության մասին շատերը չգիտեն։ Նախ մի փոքր Ֆրունզիկի կյանքից։ Նա ծնվել է 1930 թվականին Գյումրիում։ Հայրը Մուշեղը, Մուշից էր, իսկ մայրը Սամանը, Վանից։ Մհերը շատ դժվարին եւ տխուր մանկություն է ունեցել։ Նա չհասցրեց մանկություն ունենալ, խաղալիք ունենալ եւ ուղղակի անհոգ երեխա լինել։ Մեծ հասակում Մհերը հիշում է, որ մանուկ ժամանակ ուներ մեծ երազանք՝ հեծանիվ ունենալ, որը այդպես էլ չիրականացավ։ Շատ վաղ հասակում Մհերը սկսում է աշխատել Լենինականի տեքստիլի գործարանում։ Պատերազմի տարիներին Մհերը կինոմեխանիկի աշակերտ էր եւ նա օր ու գիշեր փակվում էր գործարանի կինոխցիկում։ Հենց նրա կինոմեխանիկն էլ մի օր նրա ձեռքը բռնեց եւ տարավ ինքնագործ խմբի բեմ, որտեղ էլ սկսվեց Մհերի կարիերան։ Գյումրիում նա սովորել է նկարչական ու երաժշտական դպրոցներում։ Միաժամանակ հաճախել է թատերական ինքնագործ խմբակ։ 1945-ից 46 թվականներին նա սովորել է Մրավյանի անվան թատրոնի գիծ ստուդիայում, որը ավարտելուց հետո 1947 թվականին ընդգրկվել է նույն թատրոնի հիմնական խմբի մեջ։ Այս թատրոնում Մհերը խաղացել է տասնյակից ավելի մեծ ու փոքր դերեր, ցուցաբերելով իր տարիքին չհամապատասխանող վարպետություն։ 1953 թվականին նա տեղափոխվեց Սունդուկյանի անվան թատրոն, որտեղ սովորում էր Գեղարվեստի թատերական ինստիտուտում։ 1959 թվականին ռեժիսոր Համասի Մարտիրոսյանը նրան հրավիրեց նկարահանվելու 0199 կարճամետրաժ ֆիլմում, որտեղ էլ Մհերը ստեղծեց հյութեղ մի կերպար, որը մինչ այժմ էլ հանդիսատեսը չի մոռանում։ Այս ժողովրդի սիրելի մեծանուն արտիստ Մհեր Մկրտչյանն այնքան հաջողակ չի եղել անձնական կյանքում, ինչքան կարիերայում։ Նա ամուսնացած է եղել 3 անգամ, սակայն Մկրտչյանի ճակատագրական կինը համարվում է նրա երկրորդ կինը՝ Դոնարա Մկրտչյանը։ Զույգը ծանոթացել է, երբ Դոնարան ընդամենը 18 տարեկան աղջիկ էր։ Նա գեղեցիկ էր, հայտնի էր թատրոնում, բայց ոչ այնքան կինոյում։ Ֆրունզիկն ամինչապես սիրահարվում է նրան, չնայած որ շրջապատում արդիք Դոնարայի մեջ տարօրինակություններ էին նկատում։ Նա կարող էր խենթի պեսի ծաղել, իսկ հաջորդ վարկյանին լացել ու կռվել բոլորի հետ։ Երբ զույգը ամուսնացավ, պարզվեց, որ Դոնարայի հետ կյանքն այդքան էլ հեշտ չէր։ Նա չափազանց խանդոտ էր, անհավասարակշիռ բնավորություն ուներ, բոլորին կասկածում էր իբրև իր ամուսնու սիրեկաններ։ Կովկասի գերուհին հայտնի ֆիլմում նկարահանվելուց առաջ զույգի մոտ կրկին ընտանեկան դրամա է տեղի ունեցել։ Դոնարան պնդել է, որ պետք է գա Ֆրունզիկի հետ։ Մկրտչյանը ստիպված խնդրել է Լեոնիդ Գայդարին կնոջը մի փոքրիկ դեր տալ այդ ֆիլմում, սակայն շուտով պարզվել է ամենաողբալին։ Դոնարան ոչ թե խանդոտ էր, այլ անբուժելի հիվանդ։ Նա տարապում էր շիզոֆրենիայով։ Մհեր Մկրտչյանի կինը կյանքի վերջին 20 տարիները անցկացրել է Սևանի հոգեբուժարանում և չի իմացել իր զավակների մահվան մասին։ Երբեմն նրա մոտ եղել է մտքի կարճատև լուսավոր պահեր։ Նա այդ պահերին հոգեբուժարանի մյուս հիվանդների համար խաղացել է իր երբեմնի դերերից հատվածներ։ Հուսով ենք դուք հավանեցիք այս պատմությունը։ Եթե իրոք հավանեցիք և կցանկանաք ծանոթանալ այլ նման փաստերի, ապա բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնենք առաջիկա հոլովակները։